Պետաիրավական հանձնաժողովում տեղի է ունեցել քննարկում մեր միջազգային ուրեմն քաղաքականության վերաբերյալ հարցերի շուրջ, նաև հրավիրված եղել Եղիշե Կիրակոսյանը, ընդդիմության առաջարկով այդ հրավիրված եղել եւ քննարկման ընթացքում փակ քննարկում ա եղել առանց տեսախցիկների, տեղի ունեցել բանավեճ, ընթացիկ բանավեճ, որի ընթացքում անհասկանալի ուրեմն պատճառներով, առանց որևէ հիմնավորման, այս բանավեճի ընթացքում Հայաստան Դաշինքի ուրեմն պատգամավոր ոմն Մհեր Սահակյանը հարձակվել է Վլադիմիր Վարդյանի վրա, քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր պետաիրավական հանձնաժողովի նախագահի վրա, հասցրել է մարմնական վնասվածք, այս հոնքի հատվածում կա ուրեմն բացվածք, որը նաև կար դնելու անհրաժեշտություն ունի, հիմա պարոն Վարդյանը բժշկական միջամտություն է ստանում, հրավիրվել է ոստիկանություն, հրավիրվել են համապատասխան այլ անձինք, մենք տեղեկացրել ենք նաև դատախազությանը այս մասով, քանի որ գործում ենք անձեռնմխելիություն ունեցող պատգամավորի հետ, և հիմա տեղի են ունենում ոստիկանական գործողություններ։ Ուզում եմ հավելեմ, որ այդ իրավիճակից հետո մեր Սահակյանը ուրեմն փախել է, փախ դուրս է եկել սենյակից և մինչև հիմա ուրեմն շենքում որևէ սենյակում կուչ եկած թաքնված է և ոստիկանությունը փնտրում է նրան, հույսում եմ, որ գտել են արդեն։ Լայն հարցեր են քննարկվել, ինչ ենք մենք այս պահին անում միջազգային հարթակներում, պարոն Կիրակոսյանն իր ուրեմն չկա, հենց այդ է, ես արդեն նշեցի, չկա որևէ մի կետ, որ ասեմ դրանից պայթյուն է տեղի ունեցել, տեղի է ունեցել ուրեմն խոսակցություն Վլադիմիր Վարդյանը նիստն է վարել, որի ընթացքում Մհեր Սահակյանը հարցակվել է Վլադիմիր Վարդյանի վրա, այս է ողջ պատմությունը, ամբողջությամբ, նիստը բնականաբար ես ամենից ընդհատվել է, Մհեր Սահակյանը փախել է սենյակից և ընդդիմադիր պատգամավորներն էլ, մինչև հիմա ուզում նաև սա էլ իմանաք, որ մեզ խնդրում են, որ մենք աչք փակենք այս իրավիճակի վրա, բայց սա քրեա իրավական հետ հետևանք է ունենալու, միանշանակ քաղաքականն էլ իր հերթին։ Բնականաբար բոլոր հնարավոր ուրեմն ինստիտուտներին հավուր պատշաճի դիմել ենք ճիշտ ժամանակին։